Արևմուտքը փորձում է Ռուսաստանը շրջանցող այլընտրանքներ ստեղծել, դա վերաբերում է խողովակաշարերից սկսած վերջացրած ծովային ուղիներին, դա վերաբերում է ցամաքային ճանապարհներին եւ այլն։ Հիմա դեռ չասեմ դա ինչ ազդեցություն ունեցավ նաև Արցախի հանձնման գործընթացում, բայց հիմա այլընտրանքներից մեկ են փորձում ստեղծել, մի հատ կա, որը միջին միջանցք է կոչվում, բայց այս կոնֆլիկտի չկարգավորման պայմաններում Վրաստանում էր նախատեսված։ Հիմա փորձում են նաև բերեն ընդգրկում դարձնել, մի ուղղություններից մեկը դարձնել նաև այդ Մեղրիով, այդ տրիպով գնացող այդ տրիպ կոչված նախագիծը եւ այլն։ Այսինքն սա ոչ թե արում է, որ Հայաստանն ա ուզում կամ այս մեկն ա ուզում կամ այն մեկն ա ուզում, յուրաքանչյուրը իր շահ ունի։ Ադրբեջանի խնդիրը Նախիջևանի հետ կայուն կապ ստեղծելն է։ Թուրքիայի խնդիրը թուրանական իր պրոյեկտը շատ ավելի շոշափելի դարձնելն է։ Արևմուտքի համար դա Ռուսաստանը շրջանցող հերթական մի հատ պրոյեկտը դարձնելն է։